除了跑安南的话，就是通常都是放的车，跑的就是跑超市的，超市的。好像是我这边，要买巧克力。老舒服了，这是放的太高，都没人要。啥东西？车，我这个是，我这是，这个放的，就是车。I think I'm going to do a Matella since I don't know because you know, but that's an easy one. But this charge hat or how much for cash was the first month? I'm not going to get a much hat or where I found it. Ha ha. Roner, come on. Porque la pare. Es muy tranquilo. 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 Es muy Են մեքենան էլ մնացել անդեղ, հա? Այսօր մնացել են մեքենան։ Գնալով ի՞նչ նա մախաբար էլի։ Ուրեմն մտածենք օպերատիվ աջակցություն։ Հետո կա հրատապ կարճ օրենքը դարձնել է։ Ու մենք ծիծաղ ենք ասում։ Ես ծիծաղ եմ Սերևանի դորը մեջ։ Ինչի՞ դու։ Էլմեք է Մուտքը բակ ա, մուտքը։ Բասնուն բան ուն է։ Ում էր մեզ ապահովածում։ Մենակ հոսանք։ Հոսանք։ Հատ է հոսանք տել։ Հոսանք է իմա վտանգա որ էլա։ Կարդ է ացում բան կարատա։ Հնցի դարաճած։ Եթե մակարդակը ծածել, մի որ մեծնեք նորդ չլասում։ Եթե մակարդակը ծածել, մի որ մեծնեք նորդ չլասում։